Այսօր ես ձեզ կգիտսվեմ թե ինչպես կարելի է հերացնել 마շկի տհաչ հետքը, ընդամենը 1 գիշերվա ընդտածկում։ Ձեզ անհրաժեշտ բաղադրիչներն են. 1 թեյի գդալ ատամի մածուկ, 1 թեյի գդալ խմորի սոդա, 1 թեյի գդալ կաստորիյի յուղ։ Խառնեք դրանք իսկապես լավ որpիսի բոլոր բաղադրիչները միասին հավաքվեն եւ ստանան խիտ զանգված հիմա դակիր արեք ձեր մաշկի վրա թողեք այն դիշերը եւ կարող եք ծածկել ապա հաջորդ առավոտ լվանալ այն նորմալ ջրով Պարունակում է մին մի բաղադրիչ, որը կոգնի նեղացնել ցակոտիների ճափը, այն նաև օգնում է հեռացնել պզուկները, ինչպես նաև օգնում է հեռացնել माशկի պիտակները, այն նաև օգնում է 마շկի խորոցները հեռացնում եւ 마շկը հարթեցնում է։ Կաստորիի յուղը պարունակում է հակաբակտերիալ նյութեր, որը ցույց է տալիս որպես հիանալի 마շկի խոնավեցնող միջոց։ Այն պարունակում է հակաբորբոքային հատկություններ, որոնք կարող են նպաստել 마շկի երիտասարդացման, ինչպես նաև հեռացնել կնճիռներն ու բարակ գծերը։ Սոդան հիանալի միջոց է համարվում, եւ այն օգնում է mashtի բջիջները մաքրել։ Դրանով իսկ հեռացնելով մերած mashtի բջիջները մարմնից։ Եվ դրա հետ մեկտեղ այն տալիս է նույնիսկ mashtին երանգ։ Այն նաեւ հեռացնում է սև կետերը ու սպիտակ հետքերը, պզուկները եւ mashtի պիտակները։